Հարգելի արենակիցներ, պրոֆեսիոնալ բանակի անցման խնդիրը նոր խնդիր չէ, նոր գաղափար չէ, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կայացման հենց սկզբնական փուլից էլ մենք մտածել ենք դրա մասին, բայց այն ոչ միայն համալրման խնդիրների, այլ նաև լայն համապարփակ բովանդակություն ունի վերաբերվող անձնակազմի սպառազինությանը եւ այն խնդիրներին, որոնք որ կատարում է զինված ուժերը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, ելնելով մեր ժողովրդագրական խնդիրներից, դերևս երկար ժամանակ խառը համալրման սկզբունքով են համալրվելու, եւ պայմանագրային ծառայություն, եւ նաեւ ժամկետային ծառայություն։ Ակնհայտ է, որ երկար տարիներ պայմանագրային ծառայության համար մենք նաեւ ներդրման մեջ նաև սոցիալական խնդիրներ ենք լուծել, ուզում եմ տեղեկացնեմ, որ հատկապես սահմանային բնակավայրերում պայմանագրային զինծառայողները երկու խնդիր են իրականացրել։ Առաջինը իրենց սահմանների պաշտպանությունը, համալրելով տվյալ տարածքում զորամասերը, եւ նաև սոցիալական խնդիր են լուծել, զբաղվելով գյուղատնտեսությամբ եւ նաև համապատասխան աշխատավարձ ստանալով։ Այս պարագայում չափազանց խիստ մոտեցումները պայմանագրային ծառայության նկատմամբ, ես կարծում եմ, որ ելնելով իմ նախկին ելույթից մի քիչ ժամանակավրեպ են։ Միևնույն ժամանակ պայմանագրային ծառայության համալրման մյուս ուղղությունը դա հենց ժամկետային ծառայությունից անցնելն է պայմանագրային ծառայության, դերևս 2010 թվականին այդ գաղափարի մասին մենք խոսել ենք, ես եմ ծրագրում դա հիմնավորվել է, եւ ուզում եմ նաեւ ասել, որ երկրորդ ուղղությունը, որ մենք կարող ենք ընտրել պայմանագրային ծառայության, դա 6 ամիս ուսումնական գործընթաց անցնելուց հետո է, այն ինչ այսօր փորձում են ներդնել, բայց ես սրան մեկ բանում կողմնակից չեմ, երբ որ զինված ուժերի համալրման խնդիրներում այս կամ այն անուններ ենք մենք դնում, ես եմ, դու ես, պաշտպան հայրենաս, դա զինված ուժերի համալրման ռազմավարության մեջ ժամկետային ծառայությունից պայմանագրային ծառայության անցնելու կետը պետք է լինի։ Այս կետին, այս օրենսդրական փոփոխությանը Հայաստան դաշինքը կողմ կքվյարկի։